Ոնց հասկացաք տնտեսության մասին պիտի խոսեի, բայց ես խոստանում եմ, որ ձեզ չեմ հոգնեցնի, տերմիններով, թվերով չեմ ծանրաբեռնի ու հաշվի առնելով մանավանդ, որ շոկ է, փորձեմ ինչքանավորակ քաշ լինել։ Բայց մի քիչ հետաքրքիր եմ ուզում այս անգամ խոսել, եկեք մի սենց վարժություն անենք իրար հետ, ես մի հատ արտահայտություն կարդամ ու փորձենք հասկանալ, թե այդ արտահայտությունը ում նախընտրական ծրագրից կամ ում խոստումներից կլինի։ Օրինակ, վճռականորեն արմատախիլ ենք անելու կոռուպցիան գանձակողությունը վերացնելով դրանց ծնող շարժառիթները։ Սա ով խոստացած կլինի։ Սիրելի ժողովուրդ, ժողովուրդ ջան, հիմա մի բան կասեմ, որ ես էլ որ կարդայի այս նախադասությունը, կմտածեի, որ սա մեր խոստումներից է, ընդ որում 2018 թվականի խոստումներից, որովհետև մենք այս ուղղությամբ արդեն շատ բաներ արել ենք, բայց սա մեր քաղաքական հիմնական մրցակիցներից մեկի նախընտրական ծրագրից։ Կարող եք ինքներդ գուշակելուն, էլի բաներ կան, հա, օրինակ վերացնելու ենք ճնշումը, սա Հայաստան դաշինքի ծրագրից է, Ռոբերտ Քոչյանի, խոստանում են գալ ու կոռուպցիան արմատախիլ անել։ Հանրապետական կուսակցությունը օրինակ խոստանում է պատիվ ունեն դաշինքը մենաշնորհների դեմ պայքարել։ Շատ հետաքրքիր բաներ են ու ես առիթ ունեցել եմ մի քանի օր առաջ իրանց հետ բանավեճի մեջ էի։ Շատ նորմալ բանավեճ էր ու շատ ցիվիլ մարդիկ էին ինձ բաժին ընկել։ Ես իրենց ասեմ, որ եթե մեզ չճանաչող մարդիկ նայեն, լսեին ձեզ ու կարդային ձեր ծրագրերը, կմտածեն, թե դուք խաղ պայմանագիր կուսակցության տեխնացուներ եք, որտեղ ինչ ասում են ըստ էության, ասում են բաներ, որոնք մենք ենք խոստանում ու արել ենք ու փորձում ենք անել։ Բայց իրականում ժողովուրդ, սա ոչ թե ուղղակի ծիծաղելու համար եմ ասում կամ հումոր անելու, սրանք մեղադրանքներ են մեզ ուղղված։ Այսինքն, եթե ասում են կգանք ու կոռուպցիան արմատախիլ կանենք, մեզ մեղադրում են կոռուպցիայի մեջ։ Եթե ասում են կգանք ու մենաշնորհները կվերացնեն, մեզ մեղադրում են մենաշնորհներ ձևավորելու մեջ։ Եթե մեզ ասում են կգանք ու խաղ բանտարկյալներ չեն լինի, նշանակում է մեզ մեղադրում են խաղ բանտարկյալներ ունենալու մեջ։ Ու ես ինչու համար անպայման ելույթ ունեցա, այս թուղթը, այս ամբողջ թղթերը, դա էլ անկեղծ ձեզ ասեմ, հա։ Մի քանի օր հետս ման եմ տալիս, սկզբից պետքա ելույթ ունենայի Գավառում, չստացվեց, հետո պետքա Կոտայքի մարզում խոսայի, էլի չստացվեց ինչ-ինչ հանգամանքներով, բայց ես չհանձնվեցի, սա բերել եմ, բայց էլի խոստանում եմ, որ սրա մեջից այդ ամեն ինչը չեմ կարդա։ Ես ուզում եմ, որ դուք ոչ միայն անվերապահ հավատալով մեզ հասկանաք, որ մենք այդ մեղադրանքների մեջ չկանք, այլ դուք ինքներդ հասկանաք, թե իրականում պատկերը որն է, որովհետև այն մարդիկ, որոնք որ կոռուպցիոն համակարգերի հիմքն են դրել, որոնք որ մենաշնորհներ են ձևավորել, որոնք որ կրթությունն են աղավաղել, պարզ է, որ ավելի շատ հակված եք մեզ հավատալու, բայց պետքա դուք էլ ինքներդ համոզված լինեք, որ ոչ թե դուք ինքներդ համոզված լինեք, որ մածունը սպիտակ է, ոչ թե մենակ դրա համար, որ դա մենք ենք ասում։ Ասենք օրինակ մեզ մեղադրում են, ասում են դուք կոռուպցիոներ եք։ Մի հատ նայեք մեր հագու կապը, մեր ապրուստը ու հետ նայեք այն մարդկանց, ովքեր այդ ամեն ինչը ասում են։ Ուրիշ թեմա չկա մեղադրանքների մասին, խոսում են պարգևավճարների մասին։ Մի քանի անգամ մարդկանց ներկայացնում ես այս ամեն ինչը շարունակում են։ Գիտեք ինչ են շարունակում, որովհետև լրատվական դաշտն էլ, մնացած սոցիալական ցանցերն էլ այնքան են այդ իրականությունը աղավաղված ներկայացնում, որ սուտը ստի հետևից, մի ստի վրա երկրորդ սուտը կառուցելով սկսում են առաջ գնալ։ Ու արդյունքում ես այս բաները կարող եմ հարցազրույցների ժամանակ էլ ասել, կարող եմ Facebook-ում էլ գրել, բայց սենց շփումը ավելի ճիշտ է, ժողովուրդ, սենց շփումը ավելի ճիշտ է։ Մի սենց կետերով առանձնացրել, բայց մենակ մի բան կասեմ, ուրեմն վեր ենք ենում հայտարարում են, ասում են 120 միլիոն դոլար պարգևավճար են ստացել պետական պաշտոնյաները միայն անցյալ տարի։ Ցույց է տալիս, որ խափում են, տենց թիվ չկա, ընդ որում պետական պաշտոնյաները չեն ստացել, այլ 20,000 պետական ծառայողներ վարորդից մինչև փորձագետ, ասում են միևնույն է,
թալանել եք բյուջեն։ Դե հիմա ինձ ասեք, օրինակ, եթե մարդը աշխատում է պետական եկամուտների կոմիտեում, հիվանդանոցում կամ դասատույա կամ մեկ այլ պետական հիմնարկում, այդ մարդուն եթե մենք զրկել ենք կոռուպցիոն ինչ-որ հնարավորությունից, կաշառք վերցնելու հնարավորությունից, ու մյուս կողմից ուզում ենք, որ ինքը նորմալ աշխատի, մենք չենք ուզում այդ նորմալ մարդիկ, լավ մասնագետները պետական համակարգից գնան, գոնե նրանց արժանապատիվ արձակություն պետք է տալ, թե չէ, դա պարգևավճար չի ըստ էության։ Մեզ կարող են մեղադրել ասել, օրինակ, ինչու եք դուք ուշացրել այդքան այդ պետական համակարգի բարեփոխումները, որ անունը դրել եք պարգևավճար, դրանում կարող են մեղադրել, բայց այդտեղ ոչ անօրինական բան կա, ոչ էլ այդտեղ մեղադրելու բան կա, բոլորն են լավ հասկանում են։ Ես մնացած մեղադրանքներին չեմ անդրադառնա, մենակ մի բանի մասին էլ եմ ուզում ասեմ։ Ասում են բոլորը ում տեսնեք, խոսում են կրթությունից, կապիտալից, տնտեսությունից, ասում են ստեղծելու են գիտելիքային տնտեսություն, մարդկային կապիտալ, որ մենք հիմա այսքան ասում ենք ապագա կա ժողովուրդ ջան, այդ ապագան կախված է նրանից, թե մենք այսօր ինչ ենք անում վաղվա ապագայի համար։ Հիմա նայեք, ես բանավեճի ժամանակ իմ հետ բանավիճում էր առաջ Հայաստան դաշինքի ներկայացուցիչներից Ալեքսանդր Խաչատուրյանը։ Շատ խելացի բարձր պրոֆեսիոնալ է։ Երբ պետք է ընդունենք։ Ու ինչ ասեց, ասում է, ես որ էկոնոմիկայի նախարարների հետ հանդիպում եմ, ասում եմ, որ իրական էկոնոմիկայի նախարարը դուք չեք, կրթության նախարարն է, որտեղ կախված նրանից, թե դուք երեխեքին այսօր ինչ կրթություն եք տալիս, 10-15 տարի հետո մենք ունենալու ենք այդ որակի տնտեսություն ու այդ որակի կադրեր։ Հիմա եթե մենք այսօր ես էլ իրեն ասեցի, եթե հիմա մենք այսօր այս վիճակում ենք, ուրեմն նշանակում է սրա իրական էկոնոմիկայի պատասխանատուն են 10-15 տարվա ընթացքում ձեր տված կրթության որակն է։ Մի երկու թիվ էլ բերեմ, ուրեմն 2018 թվականին Համաշխարհային բանկը առաջին անգամ հրապարակել է մարդկային կապիտալի ինդեքսը։ Այսինքն դա նայում է, թե երեխաները այսօր որ կրթություն են ստանում ու առողջապահական համակարգում ինչ-որ ծրագրերի են մասնակցում, իրանք որ դառնան չափահաս, ինչքանով իրանց պոտենցիալը կօգտագործեն։ Այդ ցուցակում ԱՊՀ երկրների շարքում մենք նախավերջին տեղում էինք, նախավերջին տեղում, մեզնից հետ էր միայն Տաջիկստանը։ Սա նշանակում է, որ եթե այդ տեմպով շարունակեր, մենք 10-15 տարի հետո բոլոր երկրներին ամեն ինչով զիջելու ենք։ Հիմա այս վերջերս 20 թվականի զեկույցը հրապարակվել է, բայց Ադրբեջանից, Վրաստանից առաջ են կանցել, հիմնականում նրա հաշվին, որ իրանք են հետ գնացել ու լիքը բան կա անելու։ Կամ օրինակ խոսում են նորարարական տնտեսության մասին, մի քանի ցուցանիշներով տնտեսական բարդության, օրինակ ասում են պետք է արտահանենք, ինչ արտահանենք։ Ու պետք է նենց բան արտահանես, որ աշխարհը դրա կարիք ունի, դու պիտի արտանես թանկ, բարդ ապրանքներ, դրա համար պիտի ունենաս մասնագետներ, բայց մենք տեսել ենք, չէ՞, մասնագետներ ունենք, թե չունենք։ Այսօր գործարարների հետ հանդիպում են, գլխավոր խնդիրը հարկերը չեն։ Գլխավոր խնդիրը կադրերի պակասն է։ Դրա համար ժողովուրդ ջան, երբ վարչապետը հայտարարում է, որ ասում է այսօր մանկապարտեզ ենք սարքելու, ու այդ մանկապարտեզը ոչ թե նրա համար է, որ մենակ երեխեքին տանենք, թողենք այլ կրթություն ստանան, դրանով հիմքը դնում ենք 10-15 տարի հետոյվա մեր տնտեսության, որովհետև մենք իրոք ուզում ենք ունենալ մի երկիր, որտեղ մեր երեխաները լավ են ապրելու ու գիտելիքը արժևորվելու է, ոչ թե փողով ծանոթով ընդունվելու են, փողով ծանոթով ավարտելու են, փողով կամ ծանոթով ընդունվելու են աշխատանքի, առաջ են գնալու ու ամբողջ համակարգերը աղավաղելու են։ Եթե այդ տարբերակով գնալու լինենք 2018 թվականին այդ հեղափոխությունը չէր լինի։ Եվ վերջում ամփոփեմ, մենք անցած տարի իրոք ծանր հարված ենք ստացել, շատ ծանր, բայց այդ ծանր հարվածը չի նշանակում, որ մենք պետքա հանձնվենք ու մտածենք, որ մեր հետ ամեն ինչ ավարտված է։ Այս մեզ պետքա ուժ տա, այդ մեր զոհված եղբայրները մեզ պիտի ոգևորեն, որ մենք կարողանանք մեր երկիրը առաջ տանել։ Մեզ հարցնում են նաև ինչի համար մենք ձեզ պետք է ընտրել, ամենապարզ ու կարճ պատասխանը, որովհետև մենք իրոք ձեր հետ ազնիվ ենք, ինքներս մեզ հետ ենք ազնիվ։ Կարող եք համոզված լինել, որ մեր հայտարարածը ու մեր մտքինը իրարից չեն տարբերվում ու ձեր մտածածից էլ չեն տարբերվում։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, խնդրում եմ հունիսի 20-ին գնալ ու կատարել ձեր ընտրությունը, ընտրել այն ապագան, որում որ դուք ուզում եք, որ ձեր երեխաները ապրեն։ Շնորհակալություն։